Չլինի, որ ֆալշ ստարտ անենք, սաղ թիմը մեր վրա խոսա, կամ էլ որ ֆալշ ստարտով դրա համար ենք էլի լարվում, որ ֆալշ ստարտ անենք։ Բայց ֆալշ ստարտ մենք չենք անի, որովհետև մենք այդքան ենք պարապել, որ 100% ֆալշ ստարտ չենք անի։ Ամենաշատը լարվում ենք նրանից, որ բանա, սա համարյա բոլորը 25 մետրանոցում են պարապել, 50 մետրանոցը այդքան էլ սովոր չի։ Վարչապետի գավաթը լողից անցկացվում էր մեծահասակների համար Սևանում, եւ այս տարի մենք որոշեցինք փոխել ձևաչափը, այն դարձնել լողավազանում անցկացվող մրցաշար դպրոցականների համար։ Իհարկե բոլորովին պատահական չի, որ դպրոցականների շրջանում որոշեցինք մրցաշարը անցկացնել, որովհետեւ մեր շարունակական քաղաքականությունն է մեր երեխաների շրջանում խրախուսել առողջ ապրելակերպը, սպորտով զբաղվելը, ու շատ ուրախ եմ, որ այս տարի առաջին անգամ այս ձևաչափով անցկացնելով մենք ունենք նախնական փուլերին մասնակցած 1041 երեխաներ։ Գիտեք, որ լողի հետ կապված ենթակառուցվածքների շատ լուրջ խնդիր ունենք, հատկապես մարզերում, եւ մենք մարզեր ունենք, որտեղ հնարավորությունները լողով զբաղվելու գրեթե բացակայում են։ Սա իսկապես կարևոր արդյունք եմ համարում, բայց սա նաև մեզ ցույց է տալիս, թե ինչքան խնդիրներ ունենք լուծելու։ Այս պահին այստեղ ներկայացված են Երևանի և 7 մարզերի թիմերը, Արարատի, Վայոց ձորի և Գեղարքունիքի մարզերից մենք ունեցել ենք մասնակիցներ, այստեղ մարզերի հավաքականներ են ներկայացված, բայց չեն կարողացել ձևավորել մարզի հավաքական։ Եվ սա նաև ցույց է տալիս, որ շատ մեծ անելիք ունենք ու պետք է հիշեցնեմ, որ մասնավորի հետ համագործակցությամբ տիպային մարզահամալիրների մեր ծրագիրը մենք առաջին փուլում իրականացնում ենք հենց Արարատում, Վայոց ձորում և Գեղարքունիքում։ Եվ այդ տիպային մարզահամալիրների պարտադիր բաղադրիչը լողավազանն է։ Ու այստեղ արդեն 25 մետրանոց լողավազաններ կլինեն, մենք նախագիծը ավարտել ենք, փորձաքննության փուլում է և եկող տարի կսկսեն կառուցման աշխատանքները։ Ցանկալի է, որ այսպիսի միջոցառումները հաճախակի լինեն։ Երեխաների առողջության խնդիրն է։ Այդտեղ պարտվել, հաղթել այդքան էական չէ, ինչքան մասսայականացնել այս մարզաձևը, որը առանց չափազանցնելու երևի համարվում է որպես առողջարարական ձև ամենալավերից մեկը։ Մենք ունենք մի հատ բասեյն, 12 մետր է, շատ կարճ է։ Միշտ գնում ենք Լեննական, տեղի բասեյն 25, այնտեղ ենք պարապում, տրամադրված եմ, որ հաղթելու ենք։ Ես Թալինից եմ, շաբաթը պարապում եմ 3 անգամ, կիրակի օրը գնում ենք Գյումրի պարապելու, հուսով եմ մրցումները կհաղթեմ։ Ես շատ ոգևորված եմ ու եկել եմ, որ հաղթեմ, գնամ տուն։ Հավաքվում է և Երևանը։